Մարտի 13-ին ժամը 15:56-ին հրդեհ է բռնկվել Գյումրու բարեկամության այգում։ Դեպքի վայրը մեկնացել շեշփրկարարական ջոկատի աշխատակիցները մեկուսացրել և հանգցրել են մոտ 1000 քառակուսի մետր մակերեսով հոտածած տարածքի հրդեհը։ Թե ինչն է եղել հրդեհի առաջացման պատճառը դեռևս հայտնի չէ, բայց հարևանությամբ տեղադրված տնակների բնակիչների խոսքերով դեպքից րոպեներ առաջ նույն տարածքում երեխաները խաղացել են կրակի հետ, ըստ նրանց հավանաբար նրանք էլ այրել են խոտը։ Շամը 4-ին պրանգվեց, երեխեքը վարին փախան, երկու տղային փոքր, Սաշն ծանք տվին եկան մարդիկ մարեցին, փախան ուշկի դեն այն թաղից էին պրնեցի դեմ չեն էլ է տրանքց, թաղից չեն երևի անցել են, տեսել են չորը, վարել են, լուցքին կծել են, տարածվել են, տնակներին պան չեղավ, նա մաչկար դեղ տնակ, արդեն են փոքր տեղներ չհասավ, ժամանակին զսանք տվին, մարդիկ եկան, մարին